Եթե մենք լավ չաշխատենք, դուք որպես գործատու, մեզ վարձատրող, կարող եք գաչ, սպասել 5 տարի, մեր վզից վերցնել ու դուրս շպրտել. Դրա ձևը դուք լավ գիտեք, որովհետև հեղափոխություն արած եք, հավաքվում եք հրապարակում և ասում եք հաջողություն ձեզ, դուք վատ կառավարիչներ եք, գնացեք թո մյուսները գան, դրա ձևը դուք շատ լավ գիտեք. Մենք էլ տենց պաշտոնի համար ուշներս չի գնում, որ տենց ամեն գնով կարչենք այդ աթորից, մենք էլ կզգանք, որ մեր մոտ չստացվեց, մեր ժողովուրդը այլ պահանջ է դնում մեր առաջ, և մենք սուս-փուս կթողնենք կգնանք, թող գան մեզանից ավելի լավ կառավարիչներ, թող ծաղկեցնեն վերի համար։ Քանի որ ես ներկայացրեցի